Մյուս մասով արդեն խոսքը փոխանցեմ պարոն Գալստյան։ Մանազատ շնորհակալություն հարցի համար, մենք տեղյակ ենք խնդրից, հանդիպել ենք այդ խմբի հետ ու պայմանավորվածությունը հետևյալն է, որ մենք բոլոր դեպքերը ուսումնասիրելու ենք, այսինքն ինչ դեպք եղել է, բոլոր դեպքերը ուսումնասիրելու ենք։ Բանկերի հետ նախնական քննարկումների արդյունքում ցավոք դեպքերի ճնշող մեծամասնությամբ, հիմա չասեմ որ տոկոսով, մարդիկ իրենք են իրենց անձնական տվյալները տալիս խարդախների։ Այսինքն մարդկանց ինչ որ ձևով կորզում են մարդկանցից իրենց անձնական տվյալները, որը թույլ է տալիս մուտք գործել մարդու անձնական ֆինանսների տիրույթ, առանց որևէ խնդրի, քանի որ բնականաբար on-line է ունի իր տրամաբանությունը։ Հենց որ հենց մենք պատրաստ եղանք որոշակի բան ներկայացնելու, կներկայացնենք հատ առ հատ, գործիք առ գործիք, բանկ առ բանկ բոլորը նայվելու է մեր կողմից, մեր վերահսկողության կողմից, հետո արդեն երբ որ գանք եզրահանգումների այդ հարցը կտանք, բայց այդտեղ պիտի հասկանանք, որ մի հատ նրբություն կա, այսինքն մենք կարող ենք on-line ընդհանրապես վերացնել։ Այդ դեպքում լինելու են միլիոնավոր մարդիկ, ովքեր բողոքելու են անհարմարությունից, որ իրանք անպայման պիտի գնան բանկ, որևէ հարաբերություն ձևավորելու, վարկ վերցնելու, իհարկե, այսինքն բանկերը հավելյալ գումարներ են գանձելու, եթե չլինի այդ on-line-ը։ On-line-ում, եթե պաշտպանվածության խնդիր կա, այդ խնդիրը եթե կա, մենք դա կբացահայտենք, բանկերը բնականաբար հետամուտ կլինեն այդ խնդիրը վերացնելու ու սպառողների նկատմամբ որևէ սխալ վերաբերմունք ունենալու նկատմամբ իրենց բանը կշտկեն, այսինքն եթե կլինեն դեպքեր, որ օրինակ բանկի պատճառով ապահովության մեխանիզմները ճիշտ չեն աշխատում, մարդը վնասվել է, կկոմպենսացվեն, բայց ցավոք, ելի եմ կրկնում, նախնական գնահատականներով է նա, որ մարդը անձամբ տալիս է իր բոլոր անձնական տվյալները, որոնք անհրաժեշտ են անխափան ֆինանսների տիրույթ մտնելու ու որևէ գործառություն անելու համար։ Պարոն Գալստյան, ես ընդունում եմ, ենթադրենք ակնթարթային վարկերը շարունակում են աշխատել, բայց մեկ մասնավոր դեպք եմ ուսումնասիրել, որը իր անձնական տվյալները չի տրամադրել։ Երկրորդը, ինչ խնդիր ունենք այդ պաշտպանվածության մասով, երբ մարդը չի նույնականացնում, այսինքն մնացած բոլոր դեպքերում մենք SMS ենք ստանում, հաստատում ենք, այդ դեպքում տրամադրում են։ Ամենափոքր կամ տարական պաշտպանվածությունը դրված չի վարկերի պարագայում։ Երկրորդը, երբ արգելում է կանխիկացում, ես փաստաթղթերով նայել եմ, որ այդ կանխիկացումը, այսինքն իր անունից վարկը ձևակերպվել է եւ կանխիկացրել են։ Ես խնդիր եմ տեսնում այստեղ, որ ակնթարթային վարկերի, նաև եթե ունեք ուսումնասիրություն, կխնդրեմ այդ ուսումնասիրություն անեք, նախ որքան քաղաքացու մասին է խոսքը, ինչքանն են տուժող, երկրորդը ակնթարթային վարկերի մեծ մասը գնում է խաղադրույքների համար, պետք է սա էլ հասկանանք, քանի տոկոսն է ակնթարթային վարկերի իր նպատակին, եւ եթե ակնթարթային վարկը անկանխիկ գործարք միայն պետք է արվի, նպատակը դա է, այդ դեպքում ինչպես են կանխիկացնում մարդիկ, երբ որ փաստաթղթերը ես անձամբ տեսել եմ, որ դա կանխիկացվել է։ Սրանք հասկանում եմ բանկի կողմից թերացումներ են, բայց քաղաքացին նաև պետք է պաշտպանված լինի իր միջոցների մասով, որովհետև հիմա նաև դուք կունենաք մի պատկեր, եթե սա չվերահսկվի, որ մարդիկ իրենց աշխատավարձը անմիջապես փորձելու են կանխիկացնել էլի ապահովվածության մասով։ Օրինակ, այսինքն թե որքան դա կանդրադառնա քանի տոկոսը, սա պետք է այս մասին կարծում եմ ուշադիր լինենք եւ հետեւողական։ Այսքան։ Շնորհակալություն, ես շատ շնորհակալ կլինեմ, որ այդ кейսերը դուք էլ մեզ տրամադրեք, որտեղ ամեն ինֆորմացիա մեր համար կարևոր է։ Ընդհանուր ես չեմ, քանի որ մենք sense մոտեցում ունենք, էլի, ամեն մի առանձին кейսը մի մարդու ճակատագիր է։ Դրա համար մենք ոչ թե նայում ենք ընդհանուրի մեջ ինքը ինչ տոկոս է, որտեղ ընդհանուրի մեջ ինքը չնչին տոկոս է։ Այսինքն դե դուք նայեք ինչքան on-line վարկ է տրամադրվում ու այդ on-line վարկերի որ տոկոսն է խնդրեմ ունենում, դուք կտեսնեք, որ այնտեղ շատ ցածր են տոկոսները։ Բայց մենք չենք գնացել այդ ճանապարհով, որովհետև մեր համար կարևոր է ամեն մի ազդակ։ Ու ինչպես նշեցի, մենք ամեն մի ազդակի հետևից գնալու ենք, տեսնելու ենք խնդիրը համակարգային է, բանկինն է, պրոդուկտինն է եւ այլն, ու դրա վրա որոշումներ է կայացվելու, որ հանկարծ մեր քաղաքացիները չունենան վստահության կամ որևէ ֆինանսական խնդիրներ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ես մի հարց ունեմ, ճիշտն ասած, վստահ եմ, ես հարցը բազմաթիվ անգամ հնչել է, բայց կուզենայի մի հատ էլ ես տալ, ուզում եի իմանալ ինչով է պայմանավորված բանի ավելացված արժեքի